հարավոր հյալ դեր, ընդունիր այս ծարայի տաղաչանքները, եվի բարի կատարիր իմ խնդրանքները, բարեխոսությամբ սրբուհի աստվածածնի և Հովանես Մկրտիչի և Սուրբ Ստեփանոս Նախավկայի և մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչի և Սուրբ Առաքյալների, Մարգարեների, Վարդապետների, Մարտիրոսների, Հայրապետների, Ճգնավորների, Գույսերի և երկնային և երկրային քո բոլոր սրբերի և քեզ անբաժանելի Սուրբ Երրորդությանդ փառք և երկրպագություն հավիտյանս հավիտենից, ամեն։